Զորի մայլի փողոցներից մեկը, Խնգոյանի փողոց, Ատաբեկ Խնգոյանի անվան փողոց. Փողոցը բրծավ Սիկ Տոլստոյի փողոցն է Лев Толстой Анван Погоц. И тут мы камали тунеси. Если ты окарасун вецне. Ների համարները կսեմ, որովհետև երևի տեսքը փոխվեցի, տեսքը փոխվել որ մարդիկ կրնանան մոտավորապես տեղը բերել դե ուրտեղ են։ Հնարավոր էր ինչ որ մեկին, որ նայեք է, մի ես ռոլիկը, հարազատ մայլեն է։ Այսել հայկական վիշնակ հաղելու ձև է, ճուղերը գպոգեն որ վերից վիշնին հանեն։ Շատ հետաքրքիր եղանակ է։ Ծառի ճուղերը պոգես որ վերից վիշնեն քաղես։ Ահ, նույն ձևի վիշնակ հաղելու եղանակներից մեկ է։ Այստեղ բրձավ Լև Տոլստոյի անվան փողոցը։ Հողոցի անունը առաժմ անհայտ է, միկ տեսնինք։
Паронян. Паронян փողոց. Մստերը գվիշնյա քավ եմ ուզում։ Այս մարդն էլ խաչքար գքանդակ է։ Պարոնյան 34 տուն։ Այստեղ Պարոնյան փողոցը բրձավ, մտանք տուպիկ։ Հուլիս ամիսն է, 2009 թվական։